Հրաբերի հիմնական թողարկումն է ուղիղ եթերում, բարի երեկո, այսօր վաղ առավոտից թշնամի ինչի դադարեցնում կրակոցները Հայաստանի, ապա նաև Արցախի սահմանին, Հայաստանի սահմանին երկու վիրավոր ունենք։ Ժամը 13:30-ից 10 րոպե շարունակ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր դրամաչափի հրաձգային զենքերից կրակ են բացել Իշխանասարի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Այս միջադեպից որևէ մանրամասն Հայաստանի պաշտպանության նախարարությունը չի հայտնում։ Դրանից առաջ 12:10-ին տեղի ունեցած հերթական կրակոցից տեղ գյուղում վիրավորվել էր երկրորդ զինծառայողը, պաշտպանության նախարարությունը միայն անվան առաջնատարերն է նշել, ՆԹ, մի քանի ժամ դրանից առաջ էլ, առավոտյան 5:30, թշնամին կրակ էր բացել տեղ գյուղի հատվածում տեղակայված մեր դիրքերի ուղությամբ, ինչի հետևանքով վիրավորում էր ստացել զինված ուժերի զինծառայող, պաշտպանության նախարարությունը կրկին միայն անվան առաջնատարերն է հայտնում, ԵԽ։ Երկու վիրավորների վիճակն էլ ըստ պաշտոնական տվյալների գնահատվում է բավարար և նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Ադրբեջանական կողմը կրակել է նաև Սյունիքի մարզի Արավուզ գյուղի հովի ուղությամբ տեղամենքի ավականու անդամ Արավուզ գյուղի նախկին ղեկավար Արգամ Հովսեփյանն է լուրը տարածել, ասել է, որ կրակոցներ եղել են 3 և այսօր առավոտյան այս պահին դրանք չկան, Արավուզում կրակոց հնչել է, կրակել են իրենց գյուղի հովի ուղությամբ, բայց նրան ոչինչ չի պատահել։ Ավելի շատ վախեցնելու նպատակով են կրակում, պատմել է Հովսեփյանը։ Մի քանի ժամ անց առավոտյան 9-ին էլ թշնամու զինուժը Շուշիի շրջանում էր խախտել հրադադարը, կիրառելով նաև 82 մմ-անոց դրամաչափի ականանետ։ Խախտման մասին հաղորդվել է Ռուսաստանի Դաշնության խաղապազորակազմի հրամանատարությանը։ Իսկ երեկոյան ժամը 20:50-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային զենքից կրակ են բացել Սևլեջի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Մեր պաշտպանության նախարարությունն այս լուրը տարածել, միաժամանակ հերքելով Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, թե իբր Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները ժամը 21:15-ից 15 րոպե շարունակ կրակ են բացել սահմանագատու արևելյան հատվածում տեղակայված թուրքական դիրքերի ուղությամբ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը ողջունել է արդարադատության միջազգային դատարանի հուլիսի 6-ի որոշումը, որի ամբողջական տեքստը կողմերին տրամադրվել է այսօր։ Մեջբերեմ, դատարանը միաձայն վերահաստատում է 2023-ի փետրվարի 22-ի իր որոշումը, կրկին պարտավորեցնելով Ադրբեջանին մինչև գործի վերաբերյալ վերջնական որոշման կայացումը ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայով ստանձնած պարտավորություններին համապատասխան ձեռնարկել իր տրամադրության տակ գտնվող բոլոր միջոցները, ապահովելու Լաչինի միջանցքի անձանց, տրանսպորտային միջոցների և բեռների անխափան տեղաշարժը երկու ուղություններով։ Հուլիսի 6-ի պարտադիր իրավաբանական ուժ ունեցող որոշմամբ դատարանը միաձայն հաստատում է, որ փետրվարի 22-ի որոշումը առանց սահմանափակման կիրառելի է Ադրբեջանի կողմից տեղադրված անցակետի նկատմամբ և որ Լաչինի միջանցքում ադրբեջանական անցակետի առկայությունը և շահագործումը իրավամբ ռասայական խտրականություն է, մեջբերման ավարտը։ Այսօր Հայաստանի և Ադրբեջանի սահմանին Տավուշի մարզի և Ադրբեջանի Ղազախի շրջանի հատվածում կայացել է Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման հանձնաժողովի և 4-րդ հանդիպումը Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի և Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆայևի միջոցով։ Շարունակել են սահմանազատման հարցերի քննարկումը, անդրադարձել են կազմակերպչական և ընդհացակարգային խնդիրների։ Ուղիղ երկխոսությունը և դիվանագիտությունը միակ ճանապարհն են դեպի հարավային Կովկասում կայուն խաղաղության, այս մասին թվիտել է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Նա հայտնել է, որ 3 զրուցել է Փաշինյանի հետ, վերահաստատելու իր ամուր աջակցությունը Ադրբեջանի հետ խաղաղություն ապահովելու շարունակական ջանքերին։ Ալիևը պարտավորել Լեռնային Ղարաբաղին կարգավիճակ տրամադրել Ադրբեջանի կազմում և դա պետք է բանակցությունների կարևոր հարցերից մեկը լինի, Նյուզ.am-ի ուժի գործոն հաղորդման եթերում այս մասին ասել է ՀՀԿ Միսկի խմբի ամերիկացի նախկին համանախագահ Ջեյմս Վորլիքը, անդրադարձել է հարցին, թե որը կարող է լինել հաջորդ քայլը խաղաղության հնարավոր պայմանագրի շուրջ բանակցություններում, եթե Հայաստանի վարչապետը հայտարարել է Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս ճանաչելու մասին։ Միսկի խմբի ամերիկացի նախկին համանախագահը նաև վաղաժամ է համարել Հայաստանում ԱՄՆ դեսպանի հայտնի հայտարարությունը, թե Միացյալ Նահանգները հնարավոր է համարում Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգ կյանքը Ադրբեջանի կազմում։ Նյուզ.am-ի ուժի գործոն հաղորդման եթերում պաշտոնաթող դիվանագետը շեշտել է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նախ պետք է անվտանգության և իրավունքների պաշտպանության երաշխիքներ տրամադրվեն։
Եվրոպական միությունը հաստատապես աջակցում է Կարմիր խաչի գործողությունները, որպես Հարավային Կովկասում ներկա հիմնական մարդասիրական կազմակերպություն, այս մասին տեղեկանում ենք Եվրամիության հաղորդագրության մեջ։ Այնտեղ շեշտվում է, որ Կարմիր խաչն ապահովում է էական մարդասիրական աջակցություն նրանց, ում այն անհրաժեշտ է չեզոքության, անկախության և անաչառության մարդասիրական սկզբունքներին համահունչ։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը իրականում Ռուսաստան-Թուրքիա համաձայնության արդյունք էր եւ դրա խորհրդանիշը Աղդամի մոնիթորինգային կենտրոնի հիմնումն էր։ Այս մասին Facebook-ում գրել է փորձագետ քաղաքագետ Ստեփան Դանիելյանը։ Մասնագետը նաեւ նշում է, մեջբերեմ, այդ հայտարարությունը նաեւ Հայաստանում ԿՊ-ի իշխանության գրավականն է Փաշինյանի եւ ԿՊ-ի իշխանությունը Ռուսաստանի եւ Թուրքիայի կոմպրոմիսի արդյունքն է։ Սակայն այդ կոմպրոմիսը սկսել է քանդվել։ Էրդողանը Ազովի հրամանատարներին հանձնելով Ուկրաինային խախտել է Պուտին-Էրդողան համաձայնությունը։ Նաև Թուրքիան արդեն քննարկում է Ուկրաինա ծանր հրետանի ուղարկելու հնարավորությունը։ Բարակտարների գործանի հիմնումը Թուրքիան համաձայնեց նաև Շվեդիայի ՆԱՏՕ մուտքին, նաև պատրաստվում է 3 ռազմաբազա տեղակայել Ադրբեջանում, որոնցից մեկը Կասպի ծովի ափին, ցուցակը կարելի է շարունակել երկար։ Ավելի պարզ, Էրդողանը կրկնում է Աթաթուրքի քաղաքականությունը, ստանալով Ռուսաստանից այն, ինչ հնարավոր է, շարժվում է դեպի Արևմուտք, այնտեղ ստանալու մյուս դիվիդենդները։ Այսպիսով ԿՊ-ն և Փաշինյանը ստիպված են որոշում կայացնել ընդունել Թուրքիայի և Ադրբեջանի բոլոր պայմանները և միանալ հակառուսական ու հակաիրանական կոալիցիային։ Իսկ թե այս իրավիճակում ինչպես իրենց կպահեն Ռուսաստանն ու Իրանը, դժվար է կանխատեսել, ըստ երևույթին այդ հարցի պատասխանը դեռևս ոչ Մոսկվան, ոչ Թեհրանը չունի։ Կարճ, Փաշինյանը սկսում է կորցնել իր իշխանության արտաքին բալանսի ռեսուրսը, իսկ ներքին լեգիտիմությունը վաղուց էր կորցրել։ Ոսկանյանի առաջարկի հիմքում ոչ թե նոր սեփական կետն է, այլ վերադարձ Արցախի հիմնախնդրի բուն էությանը ժողովրդի ինքնորոշման իրավունքին, այս մասին ասվում է ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանի Նուբարաշեն քրեակատարողականից հրապարակված հոդվածում։ Նիկոլական ստերը զարմանալիորեն նման են իմ բանտախցի տառականներին, նույնքան աներես, հակահիգիենիկ, գարշելի, բազմաթիվ և տձև։ Հայտնի է, որ տառականների դեմ պայքարը Նիկոլի ստերի նման պահանջում է համառություն։ Լուծողային թող լուծեին վուլգար կրուտիտը Նիկոլի սիրած ստերից է, որն իր պրիմիտիվագույն և տափակագույն ամբողջ ուժով հիչնում է ընթերցողի գլխին։ Արդյունքում ունենք մի վիճակ, երբ Փաշինյանը ոչ թե իջեցրել է նշաձողը, այլ գցել մեր ոտքերին։ Մենախցում ստիպված նայում եմ հեռուստացույց և ահա պարզվում է, որ անգամ ռուլոններով հայտնի նպատակների համար թողարկվող Պապյան, որպեսի ավելի փափուկ և հաճելի լինի, արդեն ավելի շատ բամբակ է պարունակում, իսկ Նիկոլի հայկական ժամանակը ոնց եղել է շուշաթուղթ, այդպիսին էլ մնացել է։ Հակակոռուպցիան դատարան այսօր մերժեց Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Արցախի հերոս Սերժ Սարգսյանի և նրա հարազատների ենթադրյալ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործի վարույթը կասեցնելու վերաբերյալ միջնորդությունը։ Այն ներկայացրել էր Սարգսյանի փաստաբան Վահագն Գրիգորյանը և որպես միջնորդության հիմք նա նշել էր, որ սահմանադրական դատարանում այժմ քննվում է ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի սահմանադրականության հարցը։ Պաշտպանության նախկին նախարար Վիգեն Սարգսյանի նկատմամբ հարուցված քրեական հետապնդման ժամկետը կասեցվել է և միաժամանակ նրա նկատմամբ միջազգային հետախուզման գործընթաց է ձեռնարկվել։ Կասեցնելու հիմքն այն է, որ պաշտպանության նախկին նախարար Վիգեն Սարգսյանի գտնվելու վայրը անհայտ է։ Այսօր կրկին հարցակվել են Հայակվեի Մարտունու ներկայացուցիչների վրա, այս մասին տեղեկանում են հենց նախաձեռնության Facebook-ից։ 10-12 հոգով են եղել, թղթեր են պատրել, հարվածել ներկայացուցիչներին, ծեծի են ենթարկել մի քանի ստորագրողներին, փորձել են հարվածել ոստիկանների, տեղի ունեցածի վերաբերյալ ներկայացվել է հանցագործության մասին հաղորդում, մանրամասները խոստացել են ներկայացնել ավելի ուշ։ Եվ Ավետիք Չալաբյանը, ինչպես եւ խոստացել էր, այսօր շարունակել է պատասխանել Հայակվեի հետ կապված առավել տարածված հարցերին, այսօր հատուկ անդրադարձել է մի հարցի, որն իր ասելով իրենց իսկապես անակնկալ է եղել։ Արդյոք օրենքի նախագծի մեջ այլ պետություն արտահայտությունը վերաբերում է նաեւ Հայաստանին, եւ արդյոք այս օրենքի նախագիծը չի նախաձեռնվել Արցախը Հայաստանից փոկելու համար։ Պատասխան. Ուղիղ հակառակը, Հայակվեն նախաձեռնվել է Հայաստանի և Արցախի վերամիավորման նպատակով և հետևյալ պարզ հիմնավորումներով, օրենքի նախագիծը շարադրված է հետևյալ կերպ. Հայաստանի Հանրապետության անունից Արցախը որևէ այլ պետության կազմում ճանաչելը պատժվում է ազատազրկմամբ 10-ից 15 տարի ժամկետով։ Քանի որ խոսքը Հայաստանի Հանրապետության անունից է, ապա այլ պետություն արտահայտությունը բնականաբար վերաբերում է բացի Հայաստանից այլ պետություններին, հայտարարել է Չալաբյանը։
Կուրսկի ճակատամարտի պաշտպանական փուլի ընթացքում 1943-ի այսօրն է տեղի ունեցել Բելգորոդի մարզի Պրոխորովկա գյուղի մոտ հայտնի մարտը խորհրդային եւ ֆաշիստական զրահատանկային զորքերի միջեւ, որտեղ հատկապես աչքի ընկել զրահատանկային զորքերի գլխավոր մարշալ Համազաս Բաբաջանյանը։ Այդ կապակցությամբ Երևանի ռուսական տանը ցուցադրվել է մարշալի մասին պատմող «Թիվ 1 տանկիստ» խաղարկային վավերագրական ֆիլմը։ Միջոցառման ներկա են եղել նաեւ հադրուցի երեխաները, լրաբերին նրանք ասել են, որ մեզ հիմա Բաբաջանյանի նման մարդիկ շատ են պետք, որ իրենք կարողանան վերադառնալ իրենց հայրենի հադրուտ։ Խաչանուշ Գրիգորյանի հետ են ֆիլմը դիտելուց հետո կիսվել։ 8 տասնամյակ առաջ 1943 թվականի հուլիսի 12-ին է տեղի ունեցել Պրոխորովկայի հայտնի մարտը, որտեղ բախվել են խորհրդային ու գերմանական զրահատանկային ուժերը։ Մահացու այդ գոտեմարտում կողմերից եւ ոչ մեկը նպատակին չի հասել, բայց պատմության մեջ Պրոխորովկան մնացել է որպես Կուրսկի ճակատամարտի կարևորագույն դրվագ, որտեղ հատկապես աչքի է ընկել զրահատանկային զորքերի գլխավոր մարշալ Համազաս Փաչատուրի Բաբաջանյանը։ Տանկային մարտի 80-ամյակը նշվում է Մոսկվայում, հայրենական մեծ պատերազմի կենտրոնական հանգարանում եւ զուգահեռ Երևանում ռուսական տանը։ Ներկա են պատերազմի վետերաններ եւ ելույթ ունեցողները կարևորում են հազարավոր կիլոմետրերի վրա նրանց շփումը։ Очень важно с точки зрения памяти истории и важности этого события, поэтому всех приветствуем, желаем удачи в этом замечательном мероприятии. Հայրենական մեծ պատերազմի վետերանների համար նվերներ են պատրաստել, որոնք նրանց են հանձնում երեխաները։ Երևանում ու Մոսկվայում զուգահեռ նվիրված Պրոխորովկայի 80-ամյակին ցուցադրվում է զրահատանկային զորքերի գլխավոր մարշալ Համազաս Բաբաջանյանի մասին պատմող «Թիվ 1 տանկիստը» խաղարկային վավերագրական ֆիլմը։ Танки противника прорвались к командному пункту Бабаджанян. Тогда он кинулся в окоп, схватил связку гранат, швырнул её в тигра, и тот загорелся. Պատերազմի ամբողջ ընթացքում Արցախցի զորահրամանատարի ղեկավարությամբ կրվող զորամիավորումները 15 անգամ հիշատակվել են ԽՍՀՄ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Իոսիֆ Ստալինի հրամաններում, ինչը մեծ թիվ է։ Դաշտային Արցախում ծնված ու մեծացած Բաբաջանյանի փոքր հայրենիք Չարդախլուն վաղուց հայաթափված է, իսկ Արցախի լեռնային հատվածից 3 տարի առաջ մնացած փշրանքները այսօր արդեն 7 ամիս թշնամական պաշարման մեջ են։ Ադրբեջանցիները շատ կեղտոտ գործ են անում։ Նրանք ուզում են սովով բերեն իրենց հաղթեն իրենք։ Մարդկանց սովի մեջ գցեն 120,000 մեծ, 30,000 երեխա, անպայման ուզում են զրկեն ուտելիքից, զրկեն ամեն ինչից եւ անեն այն, ինչ որ իրենք են ցանկանում։ Մեկ ամիս առաջ ծննդյան 100 ամյակը նշած վետերանն ասում է, որ մեզ հիմա համախմբվել է պետք, որպեսզի ազերբայջանցիները հերանան այդ մտքից։ Արցախցիների ոգին ուղղակի հնարավոր չէ կոտրել։ Արցախը, որը հայրենական պատերազմին տվել է 5 մարշալ, այսինքն այդ փոքր հողատարածքը տվել է 5 մարշալ, այսօր այն իրավիճակում է գտնվում, որ հաստատ այդ մարշալներից ոչ մոգ չէր կարող պատկերացնել եւ անգամ չէր կարող ցանկանալ, հա, նման պատմության կրկնություն, եւ մենք նմանատիպ միջոցառումները կազմակերպում ենք առաջին հերթին եւս մեկ անգամ հիշեցնելու մեր պայքարող հաղթանակող ոգու մասին եւ հիշեցնելու, որ մենք այդ հաղթանակած մարդկանց սերունդներն ենք։ Միջոցառմանը ներկա հադրուցի երեխաները Բաբաջանյանի մասին ավելի վաղ չէին լսել, բայց գիտեն, որ իրենց փոքր հայրենիք վերադառնալու համար հերոսներ են պետք։ Հիմա արդեն գիտեն Բաբաջանյանի նման հերոսներ։ Իմ կարծիքով ինքը շատ լավ մարդ էր ու արժանի է հերոսի կոչմանը։ Արցախ վերադառնալու համար պետքա իր նման հզոր լինել, չհանձնվել ու խիզախ գնալ առաջ։ Եթե մենք ուզում ենք մեր Արցախը պաշտպանենք, մեզ պետք է Բաբաջանյանի նման մարդիկ։ Այդպիսի մարդիկ հիմա կան, բայց շատ քիչ են։ Իսկ եթե շատ լինենք, մենք հզոր լինենք, մենք կարող ենք Արցախը ազատագրել։ Խաչանուշ Գրիգորյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։
50 րոպե 9 օրինագից քննարկելու եւ քվեարկելու համար եւ Օրենս Դիրն այսօր ավարտեց հերթական արտահերթ նստաշրջանը։ Իշխանականներն այնքան են շտապել, որ Նիստվարող ազգային ժողովի փոխնախագահը շփոթել է օրինագծերը եւ նույն ԿՊԵ-ականին մի քանի անգամ է ամբյոնի մոտ հրավիրել նույն նախագիծը զեկուցելու։ Ներկաներ նախկիններ ավանդական նարատիվից էլի խուսափել չի եղել, ինչպես միշտ այս անգամ պատճառը Սևանից լրացուցիչ ջրառն է եղել։ Ներկաները հիշել են նախկինների օրոք գողացված խողովակները, ինչի մասին է խոսքը պարլամենտական խողովակներով Լիլիթ Գասյանը։ Այս կառավարությունը ջրամբարաշինությունը ձախողել է, սենց չի կարելի։ Արթուր Խաչատրյանի դժգոհությունն ուղղվեց Վաչե Տերտերյանին։ Փոխնախարարը խորհրդարաներ եկել Սևանից լրացուցիչ ջրար իրականացնելու թույլտվություն ստանալու 170 միլիոն խորանարդ մետրի փոխարեն մինչև 240 միլիոն խորանարդ մետր։ Կառավարությունը սխալ ուղղությամբ է գնում, հայտարարեց ընդդիմադիրը։ Ոռոգման սեզոնը սկսում է, արդեն ջուր չկա։ Ակնհայտ է, չէ՞, ուրեմն մինչև ոռոգման սեզոնի սկսելը ջրամբարներում այնքան ջուր պետքա լինի, որ չգան եւ ստեղ քաղաքական, տնտեսական, հումանիտար խղճմտանքի առաջ չկանգնացնեն, բայց որ ջուր չտանք, բայց այդ մարդիկ ինչով են ջրելու։ Ես էլ տենց էմոցիոնալ կարող եմ ասել, որ ջրամբարներում պիտի շատ ջուր լիներ։ Ամեն տարի նույն խնդրի առաջ են կանգնում։ Գյուղացիները գնալով քիչ բերք են ստանում, որովհետև ջուր չկա, շարունակեց Արթուր Խաչատրյանը։ Ջրի պանջարկը գյուղատնտեսությունում քչանում է։ Ուղղակի ջուրը, որը հասանելի է դարձնում, քիչ է։ Անցյալ տարվա ջրամբարաշինությունը կատարվել է 46%-ով։ Եթե ճիշտ կատարվեր, այսօր այդ խնդիրը չէինք ունենա։ Որպես լավ նոտա ուզում եմ ասել, որ երկար տարիներ ամենատարբեր պատճառներով չստացվող գոնե ամենախոշոր ջրամբարի կապսի շինարարությունը այս տարի սկսվելա։ Կապսի ջրամբարի հետ կապված ես որպես Շիրակի մարզպետ Երևան գալուց առաջ վերջի տեղը նախկին իմոտ նախկինները շատ են, վերջի անգամ որ գնացել եմ եղել է 2018 թվականի ապրիլի ամենավերջ կամ մայիսի ամենասկիզբ, երբ դրոններ էին թռցնում թունելի մեջ, որպեսզի տեսնեմ, որ ենթակառուցվածքների նորմալ են վիճակները։ 5 տարի եղավ այն պահից, երբ Գյուր ռազմական արվում էր։ Երբ հերթական անգամ ընդդիմադիրը մոտեցավ ամբյոնին, փոխնախարարը խորհրդարանում չէր։ Կանչեք, բան ունեմ ասելու, առաջարկեց Արթուր Խաչատրյանը, բայց Վաչե Տերտերյանը չեկավ։ Ջրամբարներից ջուրա հոսում մինչև ոռոգման սեզոնի սկիզբը։ Վերջապես ջրամբարների ջուրը չի օգտագործվում միայն ոռոգման համար, դա բոլորը գիտեն։ Ընդդիմադրին ԿՊԱԿ-ն արձագանքեց եւ կրկին նախկիններին հիշեց, այս դեպքում Շիրակի նախկին մարզպետ ներկա պատգամավոր Արթուր Խաչատրյանին։ Ձեր ժամանակ հազարավոր կիլոմետրերով խողովակներ գետնիտակից հանեցին, տարան ծախեցին։ Դո հայո, դուք էլ եք եղել։ Բայց այդ ժամանակ էլ նեիք խոսայեք, այս 30 տարի մի հատ ջրամբար չեք կառուցել։ Այսօր եկել են ջրամբար են կառուցում, ուզում եք ոռոգման ցանցերը վերանորոգենք։ Այո, հենց ձեր թողած ժառանգության համար մենք հենց շատ են ծախողելու։ Հենց շատ խնդիրներ են ելնելու։ Այդ ամեն ինչը չի կարա մի օր երկու օրով լինի։ Ամեն անգամ գալիս եք ստե ամեն մեկի ասածի վրա կեղտ եք բռնում, ասում եք, «Էսի սենց այնի սենց է»։ Բա լավ որ ի՞նչ չի, որ այսօր եկել ենք, այս բերել ենք, ուզում ենք անցկացնենք։ Հենց հասկանանք այդ խողովակները ով տարավ, ծախեց ու ինչի մար են տարել ծախել։ Ու այդ խողովակները տարել են որպես խողովակ չեն օգտագործել, այդ խողովակները տարել են որպես ուտիլ են հանձնել։ Բանավեճի հնարավոր շարունակությունը Ռուբեն Ռուբինյանը կանխեց։ Լռություն։ Վերջ, այլևս նախագծերի քննարկումների ժամանակ ելույթներ կարող են լինել միայն նախագծի մասին եւ համատեքստում։ Նախագծերից խոսելու համար ամբյոնին մոտեցավ Նարեկ Զեյնալյանը, բայց պարզվեց, որ Ռուբեն Ռուբինյանի թեթև ձեռքով օրինագծերի հերթականությունն է խախտվել։ Երբ նույն օրինագիծը հերթական անգամ զեկուցելու համար նույն ԿՊԱԿ-ն ամբյոն հրավիրվեց, ստիպված էր նիստը նախագահողին իրականություն վերադարձնել։ Պարոն Ռուբինյան, այդ երկու նախագիծը քննարկեցինք, հարկային օրենսգիրքը պետք է, կարծում եմ, հարկային օրենսգիրքում փոփոխություններ պետք է ներկայացնեինք հիմա։ Այս Զեյնալյան, դուք ամենասկզբում ո՞ր նախագիծը ներկայացրեցիք։ Ամենասկզբում ներկայացվեց 600։ Այսինքն սա դուք քննարկել, սա ներկայացրեց։ 566-ը սկզբից ներկայացվեց, հետո 607-ը, հիմա պիտի ներկայացնենք 615-ը։ Հաստույն կրկնակի շփոթ տեղի ունեցավ։ ԿՊԸ-ն քվեարկությամբ ընդունեց քննարկված բոլոր օրինագծերը, այդ թվում քրեական օրենսգրքում առաջարկվող լրացումները, որոնց համաձայն գործուն զղջալու հիմքով անձը կազատվի պատասխանատվությունից, իրավակարգավորման մասով պատկանկառույցները մտահոգություններ ունեն, հայտարարեց ընդդիմադիրը։ Չափազանց կարևոր է, որ կասեցվի
հակաիրավական, հակասահմանադրական ընթացքը։ Եթե ծանրաբեռնվածության թեթևացման խնդիր կա, բազմաթիվ ինստիտուտներ կան քրեական դատավարությունում, համաներումից սկսած, ավարտված դատավարական ընթացակարգում համապատասխան փոփոխություններ իրականացնելու, բայց ոչ նման ձևով ավելելով քրեական արդարադատություն։ Նախագծին Հայաստան խմբակցությունը Արծվիկ Մինասյանի ձևակերպմամբ կոշտ դեմ քվեարկեց, պատիվ ունեմը արտահերթը բոյկոտեց։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լերաբեր։ Այսօր ողբերգական ավտովթարը եղել Մեղրիի ճանապարհին ժամը 4:40-ին Սյունիքի մարզի բնակիչ 45-ամյա Վաչիկ Հարությունյանը Ford Transit-ով Երևան-Մեղրի ընթանալիս բախվել է ճանապարհի աջ մասում Սյունիքի մարզի բնակիչ 62-ամյա Անդրանիկ Վարդանյանի կողմից կայանված ԳԱԶ 52 մակնիշի առանց համարանիշի մեքենայի հետնամասին։ Բեռնատարը առաջ է ընթացել եւ վրայերթի ենթարկել Անդրանիկ Վարդանյանին, նա տեղում մահացել է։ Իսկ Ford-ի վարորդը ստացել է մարմնական վնասվածքներ, հոսպիտալացվել, բայց հիվանդանոցում գիտակցության չգալով մահացել է։ Լրաբերի ռեպորտաժները եւ այն ամենը, որ դուրս է մնում լրահոսից, կարող է հոսել ձեր device-ներով, միացեք Լրաբերի Telegram alik-ին, նույն էկրանին է, մեր Telegram-ում ծավալչապն այնպիսին է, որ օպերատիվորեն կարողանանք տեղեկանալ նվազագույն ժամանակ եւ ջանք ներդնելով։ Այսքանը, սա Լրաբերն էր, ստուդիայում աշխատեց Գոհար Սրափիոնյանը, բարի գիշեր։ Thank you.